Ixdel, Eraşaniye, Valoris Komik Sırbaat, Ömer Sinir Ünalısı, Ekim Navas Erdemir, İsmi Etarikir, Aradın Kavur, Zarma Sinirimiz, Yer Dramar ve Kavarkatın Karşıları. Yer, Sırtans, Bolorsa Müsümek, Yankam Yerisinden Çaparel, Yankam Yerisinden Meçarel, Mer Sinirli, Ekim. Սուրտ անունները մեզ նայում այս հիասքանչ գրքի եջերից։ Հայ ժողովրդի գոյությունն ապահովող ուսումները։ Ինչ հոյակապ դասավորություն է։ Քայլ առ քայլ մտնում ես մի կախարդական աշխարհ հանդիպելու ծնողներիդ և ծանոթանալու արմատներիդ հետ։ Ինչպիսի սեր, ինչպիսի խոնարհում, ինչպիսի հիացում իր ծննդավայրի և իր ժողովրդի նկատմամբ։ Հիացում հայ մարդու տեսակով, ժողովրդի անցյալով, ներկայով ու ապագայով։ Անիս Նավասարյանի 15 տարիների քրտնաջան աշխատանքը ապշեցուցիչ է։ Մենք պետք է կարողանանք անզգուշացաբար հպարտանալ հեղինակով։ Երեք հատոր, երեք դասագիրք, պատվելի նվեր մեր սիրելի քաղաքին, գրքի համաշխարհային մայրաքաղաքին։ Բարեկամության թեմայի ինչպիսի մշակում, ժողովուրդների փոխադարձ հարստացման ինչպիսի օրինակներ, և այդ բոլորի հետ դու իմ համեստ ժողովուրդ, դու 500 տարի հոգևորի կարգիներում։ Այո, արվեստի հսկայական ուժն օգնում է հասկանալ, հավատալ և աջակցել միմյանց, որքան իմաստալից և ներփորել է հեղինակը շոշափում Ղարաբաղի թեման։ Թեմա, որ անբաժանելի է մեզանից, դա մենք ենք, ինչպիսի հերոսական կերպարներ և ինչ քաղ սրլեզում, մարդ զարմանում է, թե որքան հսկա են Ղարաբաղի լեռներն ու խոր կիրճերը, որքան են ժողովրդի ստվերները պարուրել այդ աշխարհը։ Իմ բարի և արարող ժողովուրդը 20-րդ դարի աշխարհի նահավորձի ազգանության պատճառով սփռվել է ամբողջ աշխարհով, մեկ 100 տարիների ընթացքում երբեք անաշխատ հաց չի տերել օտարողի վրա։ Ճիշտ հակառակը, նրանց ծաղկեցել և շնացրել են այդ երկրները։ Գրքի երեք ժառանգստների ժամանակ Լոս Անջելեսում 2000 օրինակից վաճառվել է 800-ը, յուրաքանչյուրը 150 դոլարով և ամբողջ հասույթը մանկատներին։ Նավասարդյան ընտանիքը բարեգործության մասին չափից ավելի սուսպ է խոսում։ Մի քանիսը հիշեք, Երևանում 18-րդ դպրոցի ամբողջ կահավորումը, դասասենյակներ, աշխատասենյակներ և սպորտի սրահի վերականգնում և համապատասխան ինվենտարի տեղադրում, Սևանում դեղատան կառուցումն ու կահավորումը, բազմաթիվ հատորների հրատարակությունները և Հայաստանում և Միացյալ Նահանգներում, ընդհանրապես Լոս Անջելեսում և Հայաստանում բոլոր, այո բոլոր մշակութային աշխատանքներին նրանց մասնակցությունը արժանի է խոնարհումի։ Իմ երիտասարդ բարեկամ, վերսում այս գիրքը, կարդա Թերթին Էջերը, և թույլ տուր, որ հպարտության, հավատքի և սիրո զգացումները բասեն մի փոքրիկ, շատ փոքրիկ վտակ քո երևակայության մեջ, և թույլ տուր, որ այդ վտակի ջուրը հոսի աշխարհով մեկ ահագնանա և վերադառնա ու թափվի մեր մայր գետը, ևս մեկ անգամ ոգեկոչելով այս գրքի հերոսներին և պորտկա, ինչպես մեր հանճարեղ բանաստեղծը։ Մի խառնեք մեզ ձեր վայրի արջի ցեղերին։ Իմ սիրելի քույրիկ, Շուշեցի Աստղիկի աղջիկ, Թանգագին Ալիս, քո այս գիրքը ևս մեկ կոթով է, ինչպես նախորդ երկուսը, հուշարձան քո ծնողներին, քո նախնիներին, քո թոռներին և ծորներին, քո անմոռանալի ամուսնուն, մեր Հայաստանի անցյալ ու ապագա խնկավոր հիշատակին։ Ես պիտի խնդրեմ մշակույթի նախարարության անունից, ժամանակակից արվեստի վարչության պետ Սեյրանի Եղանյանին, որպեսի ողջունեմ։ Ես ուզում եմ նախ
Տիկին Ալիսին հավատացնել, որ շատ քիչ է պատահում, որ մի սրահի մեջ հավաքվեն հայ մտավորականության այս ամենաանբանի ներկայացուցիչները։ Գիտեք, ոչ թե նրա համար, որ պարզապես իսկապես բոլորը շատ-շատ զբաղված են, բայց այսօր Արիթը այնքան սիրելի է, որ բոլորը թողել են իրենց գործը և եկել են ողջունելու ձեզ։ Ես ևս ուզում եմ Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարի նախարարության աշխատակազմի անունից ողջունել Տիկին Ալիսին և իմ խորին խոնարհումը հայտնել նրան։ Գիտեք, ես ինքս լինելով հրապարակախոս, գրող, մշակութաբան, մշտապես նախանձել եմ ոչ թե մարդկանց, ովքեր դրակներ կամ չգիտեմ, հարստություններ ունեն, միշտ նախանձել եմ ինչ-որ չափով նրան, ով կարողացել է իր դուրքը հատուցել իր արմատներին, իր դուրքը հատուցել իր ծննդավայրին, երկրին և սերունդներին։ Ահա այն դուրքը, ինչ որ հատուցեց այս գրքով Տիկին Ալիսը, ինչպես նաև իր նախորդ երկու ստվարածավալ գրքերով, դա իսկապես հուշարձան է։ Եվ ես կարծում եմ, որ դա պարոն Ղազանչյան ասեց, որ շատ զգուշ է խոսել կամ ներքորեն է խոսել ցեղասպանության մասին, բայց ես կարծում եմ, որ մեր լավագույն պատասխանը, լավագույն խոսքը մեր պատմության առջև ահա այսպիսի գրքերն են։ Ես ուզում եմ շնորհավորել Տիկին Ալիսին, շնորհավորել բոլորիս, և իսկապես երջանիկ է այն ազգը, որ ունի այսպիսի զավակներ։ Մեր մեծ մտավորականներից մեկը, Հրանտ Մաթևոսյանը ասել է, որ փոքր ազգերը հատկապես պիտի հենվեն իրենց մշակութային մեծ գործիչների վրա։ Մենք այդպես են կարծես թե կանք, որովհետև այն բոլոր երկրներում, որտեղ որ հայը ոտք է դրել, հայը կառուցել է և հայտնի եղել ահա այսպիսի անուններով։ Ես կարծում եմ, որ այս գիրքը, որ անգլերեն է, առայժմ անգլերեն է անշուշտ հայերեն բացատրություններով, փոքրիկ հատվածներով, նաև պիտի կատարի, ինչպես ասեմ, գուցե և մի մեծ խմբի կամ ինստիտուտի կամ հաստատության գործ այդ նորահաս սերնդին վերադարձնելու դեպի իր արմատները։ Ես չեմ ուզում շատ խոսել, որովհետև գիտեմ խոսողները շատ են լինելու, և եթե ինչքան առաջին խոսողները շատ լինեն, շատ խոսեմ, այնքան նրանց գործը պիտի դժվարանա։ Հետևաբար ուզում եմ մեկ անգամ ևս ողջունելով Տիկին Ալիսին հրապարակել Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարար Հասմիկ Պողոսյանի հրամանը։ Արտերկրում հայ մշակութի հանրահռչակման և հայապահպանության գործում ունեցած նշանակալի ծառայությունների համար հրամայում եմ ամերիկահայ մշակութաբան Ալիս Նավասարդյանին պարգևատրել Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության բարձրագույն պարգևով ոսկե մեդալով։ Մեծահարկ մտավորականներ, մեր գեղեցիկ կարգույն սիրելի Ալիս, այսօր կարծես շատ մշակութային է մեր օրը, որովհետև հենց նոր Վարուժան Ոսկանյանի գրքի շնորհանդեսն էր Շշուկների մատյան ներնագրով, որը հայոց պատմության ամենաերկրական հատվածն էր ներկված, իսկ այսօր այս պահին մենք փորձում ենք մեր գնահատանքի
շնորհակալության, ամենաջին խոսքեր ուղղել մեր ամերիկահայ, իսկ ավելի ճիշտ իրանահայ արվեստագետին, մարդ, որը պաստորեն իր կյանքը մանկությունը կամ պատանեկությունը անցկացնելով Իրանում, կարողացել է Նորջուղայում այն հայկական միջավայրը, որ կա, ներծծվել է ամբողջությամբ, կրթություն ստացել եւ այնուհետեւ այն արտապատկերվել է այն երեք մնայուն աշխատանքներում, այն երեք պատկերազարդ գրքերում, որով նա փորձել է ներկայացնել հայը, Հայաստանը եւ հայությունը. Շնորհակալություն ձեզ դրա համար։ Շնորհակալություն այն տարապանքների, այն երկարաշունչ գործնեության համար, որ դուք կարողացել եք մեր գրքի մեջ 12-րդ դարից մինչև մեր օրերը ներկայացնել հայոց պատմությունը յուրովի, հայոց պատմությունը պատկերների միջոցով, հայոց պատմությունը ձեր հայերեն, ֆրանսերեն, պարսկերեն, հնդկերեն մեկնաբանություններով կամ ուսումնասիրությունների արդյունքում։ Գիրքը ոչ միայն պատմություն է, այլ նաև հանրագիտարանային արժեք ունի։ Գիրքը նաև մշակութային մեծ արժեք ունի ներկայացնում, որովհետև գրքով մենք աշխարհին ենք ներկայանում, մանավանդ մեր գրատկության 500 ամյա տարվա առիթով կարծես մի փայլուն նվեր է նաև մեր ոչ միայն հայությանը, այլ նաև միջազգային հանրությանը։ Ես ուզում եմ նաև խորհրդ շնորհակալություն հայտնել մեր սիրելի Տիկինալիսին, որ ինքը որպես հայուհի կարողանում է իր աշխատանքներով մեր հայ երիտասարդությանը, մեր հայ մտավորականությանը, մեր հայ համայնքին կարչած պահել իր արմատներին, իր ինքնությանը, իր հայրենիքին, որովհետև նրա գրքերի, երեք գրքերի վերնագրելից էլ ծորում է հայությունը, երեք գրքերում էլ անպայման դու վերնագրում տեսնում ես հայ լինելը։ Սա յուրօրինակ կամուրջ է Հայաստանի և Իրանի միջև, յուրօրինակ կամուրջ է հայկական Սփյուռքի և հայոց պետության միջև։ Շատ շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր գործնեության համար, շնորհավորում եմ մեզ բոլորիս, որովհետև նման գրքի ծնունդը դա մեր բոլորի համար մեծ նվեր է, և ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել պարոն Ղազանչյանին և մեր սիրելի Ավիկ Իսահակյանին, որոնք ունեն մեծ բարեկամությունը մեր սիրելի Տիկինալիսի, և կազմակերպվել է այսպես գեղեցիկ մայրհայրենիքում նրա գրքի շնորհանդեսը։ Քանի որ այսօր պարգևների օր է, ես էլ որոշեցի, որ մեր նախարարությունն էլ ձեզ սիրով պարգևատրի արշին գորգու մեդալով, որովհետև արշին գորգին մեր մնայուն մեծերից է։